Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Սիրիայի նախագահ Բաշար Ասադը ռուսական լրատվամիջոցին տված հարցազրույցում հնչեցրել է մի շարք կարևոր հայտարարություններ, որոնք էլ անմիջապես հայտնվել են վերլուծաբանների ուշադրության կենտրոնում։ Եթե ավելի ընդհանրական առաջին հայացքից դրանք վկայում են մի բանի մասին՝ Մերձավոր Արևելքում լարվածությունը հասել է բարձրակետին։ Այսօր մենք կլսենք Գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ, գիտության վաստակավոր գործիչ Նիկոլայ Հովհաննիսյանին, բարև ձեզ, պարոն Հովհաննիսյան։ Մի քանի կարևոր հանգուցային կետերի վրա մենք կանգ կառնենք, դուք վստահ եմ ծանոթ եք Ասադի հարցազրույցին, Ասադը պատրաստակամություն է հայտնել բանակցել Արևմուտքի հետ։ Ես ուզում եմ սկսենք այստեղից, որովհետև հենց այստեղ կա տողատակ, նահանջ է, թե արդեն առաջարկ ինչ անելու։ Նահանջ չի, որտև ինքը արդեն ապահովել է Ռուսաստանի օժանդակությունը, դիրքորոշումը շատ հստակ է, Ռուսաստանը, որ նախկինում թաքցնում էր, որ ինքը այնտեղ զինված ուժեր ունի, ռազմական մեծ տեխնիկա է, հիմա արդեն թե Լավրովը, թե Պուտինը հաղորդեցին, որ վաղուց են այնտեղ գտնվում ռուսական ռազմական ուժեր եւ ռազմական տեխնիկա։ Ուրեմն նա այդ կողմից, այս կողմից ավելի ճիշտ, ապահով է։ Մնում է այնտեղ ինքը որպես իրատեսմարդ շատ լավ գիտի, թե ովքեր են այս բոլոր իրադարձությունների հետևում։ Առաջին հերթին ինքը գտնում է, որ դա Միացյալ Նահանգներն են, որոնք օգտագործում են Թուրքիային։ Մի պահ կարծեք եղավ, որ Թուրքիա-ամերիկյան հարաբերությունների ինչ-որ սառնություն երևաց, բայց կարծեմ երկուսն էլ զգացին, որ արդեն առանց մեկը մյուսի չեն կարող գոյություն ունենալ, եւ հիմա նորից սկսեցին էլի միասին համագործակցել։ Ահա այս տեսակետից ես կարծում եմ, որ ինքը գտնում է, որ եթե կարողանա գոնե շատ մոտ հարաբերություն, ոչ թե այնպես Ռուսաստանի հետ ունի, ինչ որ հարաբերություններ հաստատի Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, միգուցե հեռանկարը թե Ասադի համար անձնապես որպես պրեզիդենտ, թե իր երկրի համար եւ երկրի ապագայի համար կարող է դա օգտակար լինել։ Ինչ է տալիս իրեն Ասադին, դա ինչ կտա երկրին Սիրիայից։ Վաշինգտոնի հետ հարաբերության հաստատում։ Ամբողջ հարցը այն է, թե Միացյալ Նահանգները ինչքանով անկեղծ կլինեն, ինչքանով է անկեղծ նրանց այն հայտարարությունն է, որ իբր նրանք հարված են հասցնում ահաբեկիչներին, իսլամական պետության այդ բանին, եւ իբր նրանք կարծեք թե օգնում են, որ այն ուժերը, որոնք կարող են Սիրիան փրկել եւ բարձրացնել, իբր դրանք կարող են այդ աշխատել։ Բայց այս բոլորը կեղծիք է եւ սխալ է։ Ես այստեղ ելույթ եմ ունեցել եւ պատմել եմ, որ Բաղդադում, Իրաքում այնպիսի լուրեր կան եւ այնպիսի աղբյուրներ, որոնք գտնում են, որ եւ Թուրքիան է շարունակում, հիմա էլ որ Թուրքիան իբր միացավ կոալիցիային, շարունակում է օգնել այդ ահաբեկիչներին, իսլամական սալաֆիներին եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները, եւ այդ պատճառով ես այս վերջերս այդտեղ հայտարարեցի, որ այնպիսի իրավիճակ է ստացվել, որ չգիտես ով դեմ է կռվում եւ երեկվա դաշնակիցը հակառակորդ է դառնում, այսօրվա հակառակորդը դառնում է դաշնակից։ Այս ամբողջ հարցը դրանումն է։ Տեսեք, ամերիկացի Դեյվիդ Ֆիլիպսը հայտարարեց, որ հիմնական օգնությունը իսլամական այդ պետությունը ստանում է Թուրքիայից, ֆինանսական, ռազմական եւ նրա Մեղադրելով Թուրքիայի կեցված կա այստեղ։ Եվ կեցվածքը եւ ցույց էր տալիս։ Այսինքն Վաշինգտոնը մեղադրել է Թուրքիային։ Մեղադրել է, բայց այդ մեղադրելուց հետո էլ ինչ է կատարվում։ Ոչ մի բան չկա ըստ էության։ Եվ այդ անօթաչու ինքնաթիռները, որ նրանք օգտագործում են, նրանք պատկերացրեք ավելի շատ խաղաղ բնակչությանն են հարվածացնում, քան թե իսլամիստներին։ Վերջին հաշվով եկեք նայենք, այդ իսլամական պետությունն ասած ինչ է, դա շատ հանելուկային պետություն է երևում։ 60,000 են ընդամենը եւ պատկերացրեք այնպիսի տպավորություն, որ աշխարհի բոլոր երկրները ուժերը բան թափել են դրանց վրա եւ նրանց հաղթ չեն կարող։ Ձեր նշած հանելուկային պետությունը փախստականների ամենամեծ հոսքն է ստեղծել աշխարհում, առաջացրել աշխարհում։ Հիմա փախստականների այդ հոսքը շարունակվում է, եթե չասենք ինտենսիվանում է, ավելի ակտիվացել եւ այստեղ ինչն է էական, որ շատերը հատկապես վերլուծաբանների շրջանակը խոստովանում է, որ այստեղ էթնիկ զտումները կհասցնեն վերջնակետին իրենց եւ քրիստոնյաների Մերձավոր Արևելքում գտնվելը գրեթե կբացառվի։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից այսօր մի հետարքիր միտք եկավ նաև, որ Մերձավոր Արևելքը այդպիսով կդառնա ավելի վտանգավոր։
Իհարկե կդառնա ավելի վտանգավոր։ Վերջին հաշվով քրիստոնյաները, որոնք հետևում են Քրիստոսի դավանանքին, դրանք ավելի հանդուրժողական են եւ նրանք ավելի շատ կառուցում են ամեն ինչ հավատի հիմքի վրա եւ ոչ թե ռազմական ուժի եւ բանի վրա եւ նրանք նույնիսկ մեղ գործողներին թողություն են տալիս հետեւաբար իսկ հիմա կարծեմ նախորդ անգամ ես ասացի որ անցյալ տարի երբ որ Երևանում Հայաստանում տեղ ունեցավ եկեղեցիների համաշխարհային խորհրդի հետական նիստը եւ հավաքվել էին աշխարհի բոլոր քրիստոնեական համայնքների առաջին դեմքերը այնտեղ ահա ասորիների քրիստոնեական ասորիների համայնքի առաջնորդն ասաց որ ես կարծում եմ որ 10 տարի հետո Մերձավոր Արևելքում ոչ մի քրիստոնյա չի լինի եւ հետ կարծեք գլխավոր քարտուղարներ էր այնտեղ մյուսներ եւ ոչ ոք դեմ չարտահայտվեց այդ տեսակետին որովհետեւ բոլորը տեսնում են որ ինչ է կատարվում այսինքն այս շարժումը ոչ միայն քաղաքական շարժում է այլև կրոնական էթնիկական ուղղված առաջին հերթին քրիստոնյաների դեմ որովհետև չպետք է մոռանանք, որ Մերձավոր Արևելքը Մերձավոր Արևելք դարձավ, շնորհիվ այն հանգամանքի, որ քրիստոնեությունը այնտեղ ձևավորվեց, ծագեց եւ Հայաստանը դարձավ ըստ էության առաջին։ Բերեք ավելի հստակեցնենք։ Կրոնական պատերազմ է սա։ Պատերազմ է կրոնական քողի տակ։ Եվ այդ պահը նույնպես կա։ Այդ պահը նույնն է, որովհետև ինչ է նշանակում առևանգում են քրիստոնյաներին։ Օրինակ ասենք Մոսուլը գրավեցին իրենք, հայերին եւ մյուսներին ահագին մարդ նրանք պատժեցին։ Բայց մահմեդականների կրոնը չի ասում գլխատել երեխաներին։ Բոլորովին, հենց դա է ամբողջ գաղտնիքը, որ սխալ են ասում, թե իբր Կորանը եւ մահմեդականությունը անհավատներին ոչնչացնելու կոչան։ Կորանում այդպիսի սուրա չկա, այդպիսի միտք չկա, ընդհակառակը նրանք շատ հանդուրժող են եւ նրանք առաջ քաշեցին մի այնպիսի կարևոր տեսություն, ինչպես այն, որ քրիստոնյաները եւ մյուսները, որոնք ունեն սուրբ գիրք, նրանք հանդիսանում են մուսուլմանների ենթահովանավորյալները եւ միշտ էլ կոչ են արել որ իրավունք չունեն նրանք այն ժողովուրդներին քրիստոնյա որոնք ունեն սուրբ գիրք այսինքն քրիստոնյաները զրադաշտականները եւ հрьяաները նրանց սպանելու ոչ միայն սպանելու այլև արտաքսելու իրավունք չունեն եւ նրանք իրավունք ունեն ունենալու իրենց կրոնական հաստատությունները եւ դավանել իրենց կրոնը Ձեր ասացին անմիջապես հավելեմ Հալեպը հերթական արյունալի օրն է ապրել մոտ 40 զոհ ասում են 150 վիրավոր զոհերի մեջ 14 երեխա կա Մեր լուծումը ո՞րն է այստեղ պարոն Նոմասյան մենք միշտ գալիս ենք այս ուղեփակոցին կանգ ենք առնում եւ չգիտենք ինչ առաջարկել մարդկանց Գիտեք ինչ ես կասեի ցես իսկ ինչ եք ուզում որ լիներ Այսինքն այդ շարժումը որ սկսվել է նա ով իրեն դեմ չէ, իրեն հակառակորդ է եւ քրիստոնյաները առաջին հերթին են։ Ինչու պետք է նրանք խնայեին հայերին։ Մենք երբեմն այնպիսի հարցեր ենք բարձրացնում եւ այնպիսի առաջադրանքներ ենք դնում մեր առջեւ, որ մարդ կարող է զարմանալ։ Իսկ միթե հայերը չգիտեին, որ դա իրենց է սպառնում։ Եվ հայերը նույնիսկ այսօր այնպիսի լուրեր եկավ, որ նրանք ովքեր որ անգամ հաստատվել են Լիբանանում եւ Հայաստանում եւ ասենք արդեն բավական ժամանակ այստեղ են եւ երեխաներն էլ դպրոց են գնում, բայց որոնք դժգոհ են Հայաստանի այս պայմաններից եւ իբր նեղություն են քաշում, նրանք անգամ այսօր պատրաստ են վերադառնալ այդ Հալեպը։ Իսկ միշտեր փրկությունը ո՞րն է։ Ես մեծամ Փառք Աստծո հայերին դասել դուք ունեք պետություն Հայաստան երկիրը հիմա էլ Ղարաբաղը հետը ձերն է ձեզ է սպասում ինչ է նշանակում երկիրը հայրենիքն է հայրենիքը նրա համար չէ որ ճոխ սեղաններ լինեն եւ խնջիկանեն եւ դուք էլ գյումրվա վերվերի parեք այդպես չի լինում ուրեմն պետք է կապվել հայրենիքի հետ սա թող մի լավ դաս լինի եւ հայերի այն հատվածը որ ցեղասպանության զոհեր են այսինքն ժառանգորդներ նրանք 15 թվի այդ դեպքերից դասեր չեն քաղել։ Հիմա զուգահեռաբար ընթանում է թուրք-քրդական կոնֆլիկտ, որը ենթադրում են, որ ուղիղ կապ ունի Մերձավոր Արևելյան սիրիական թնջուկի հետ։ Ինչ լուծում պետք է ակնկալել այստեղ եւ
Այս կոնֆլիկտում ինչ է հետապնդում Թուրքիան։ Մենք Սիրիայի եւ ԻԼԻՊ-ի դեմ Թուրքիայի դիրքորոշումը հստակեցրինք կարծես թե ձեր օգնությամբ։ Հստակեցնել հետեւյալն է։ Թուրքիան խաղ խաղաց քրդերի հետ, ինչպես 15 թվականին, եւ քրդերը մեկ անգամ եւս խաբվեցին։ Միշտ նրանք 15 թվականին նրանք զենք դարձան երիտ թուրքերից երկում եւ ըստ էության, եթե ավելի անկեղծ լինենք, քրդերի ձեռքով հիմնական այդ ցեղասպանությունը իրենք իրագործեցին, բայց հետո էլ այդ նույն թուրքերը սկսեցին կոդորել քրդերին։ Նրանց ապստամբությունը, Շեյխ Սաիդի ապստամբությունը, այսպես կոչված Արարատյան ապստամբությունը, այդ բոլորը դրանք արյուններ հոսում քրդական դրանցներ։ Հիմա Էրդողանը փորձեց Երևան դուրս գալ Եվրոպային, ամբողջ քաղաքակիրթ աշխարհին եւ միգուցե դեռևս հույսը չէր կորցրել այդ ժամանակ, որ ինքը կարող է Եվրոմիության անդամ դառնալ։ Այդ պատճառով Սիրաշահել հայտարարեցին, որ զինադատար են կնքում, այլևս պատերազմ չի լինի թուրքերի եւ քրդերի միջեւ, բայց մինչեւ որոշ սահման։ Ուրեմն Էրդողանը խաղ էր խաղում, այդ խաղը չստացվեց եւ այսօր արդեն նրանք պաշտոնապես հայտարարեցին, որ այդ զինադատարը չի գործում թուրքերի եւ քրդերի միջև բան է։ Եվ ինչ են ուզում։ Նրանք շատ լավ են զգում, որ թուրքական պետությանը հիմնական վտանգը պարզ խոսենք։ Հիմա գալիս է քրդերից։ Եվ քրդերը միշտ էլ ցույց են տվել, որ նրանք լավ մարդունչող են, լավ կռվող են, բայց հիմա նրանք ի տարբերություն նախորդ տարիների, երբ նրանք կառույցներ չունեին կարգին, կազմակերպված արդիական կառույցներ, հասարակական, քաղաքական, ռազմական, այժմ արդեն նրանք ունեն կուսակցություններ, pedagogan ինչ-որ կազմակերպություններ, թեկուզ վերցնենք Բարզանի այդ տարածքը, որը ըստ էության պետություն է, եւ նրանք դարձել են ավելի սարսափելի ուժ թուրքերի համար, քան մինչ այդ էր։ Այսինքն իրենք վստահ չեն, որ կարող են քրդական այդ ապստամբությունը ճնշել։ Այստեղ փրկությունը որն է։ Ըստ էության Քրդստանը բաժանված է Իրաքի, Սիրիայի, Իրանի միջև եւ Թուրքիան, իհարկե Թուրքիան չորրորդը։ Այն է, որ էլի չի բացառվում այն պահը, որ կարող է այնպիսի իրադրություն ստեղծվի, որ այս բոլոր երկրները միավորվեն ընդդեմ քրդերի։ Այդ դեպքում միայն Թուրքիան կարող է գլուխ հանել, բայց եթե պետք է Թուրքիան դեմ առ դեմ մնա քրդերի հետ եւ այն դեպքում երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ակնհայտորեն նպաստում են քրդական պետական կառույցների, անգլերեն լավ մի հատ բառ կա, state entity, պետական միավորում ստեղծել, այդ դեպքում թուրքերը արդեն հասկանում են, որ իրենք չեն կարող ապավինել այլևս նաև Միացյալ Նահանգների։ Ձեր ասացին մի նրբություն հավելեմ, պարոն Հովհաննիսյան, Էրդողանը քրդաբնակ որոշ վայրերում արդեն արտակարգ իրավիճակ է հայտարարում։ Իսկ արտակարգ իրավիճակներում գտնվող բնակավայրը կարծես թե ընտրություններին բոլորովին այլ կարգավիճակով են մասնակցում կամ չեն մասնակցում։ Հիմա դուք այստեղ տեսնում եք այդ նպատակը, ինչին գնում է Էրդողանը։ Այո, Էրդողան նոյեմբերի 1-ին այստեղ սպասվում են ընտրություններ։ Ընտրություններ։ Հիմա ինքը այլևս հույս չունի, որ ոչ միայն քրդերի, այլև մյուս թուրքական ուժերի հետ համաձայնության գալ։ Դա արդեն բացառում, ինքը համոզվեց դրանում եւ ամբողջ աշխարհն է այդ բոլորը տեսնում։ Հետևաբար իրեն պետք է այնպիսի իրավիճակ ստեղծել, որ իր կուսակցությունը կարողանա առաջիկայի ընտրություններում մեծամասնություն ստանալ բացարձակ։ Դա այն դեպքում, եթե քրդերը չմասնակցեն։ Եթե քրդերը չմասնակցեն։ Հիմա ամբողջ հարցը դրանում է գնում։ Նույնիսկ եթե քրդերը մասնակցեն, բայց թուրքական մյուս կուսակցություններ, օրինակ ասենք Քեմալի կուսակցությունը, հանրապետական կուսակցությունը կամ այն ազգայնականները, նրանք իրենց դիրքորոշումը չփոխեն դեպի լավը Էրդողանի նկատմամբ, ապա Էրդողանը կրկին չի հաղթի։ Հարցը միայն չի, նրանք 10% էին։ Շատ կարևոր տեղ եկան։ Իսկ հետո կրկին չի հաղթում Էրդողանը։ Ինչպես կրկին չի հաղթում Էրդողանը։ Այսինքն չի հավաքում, այո։ Արդեն եկել է, գիտեք ինչ կա, ես գտնում եմ, որ այսօրվա Էրդողանը այլևս նախկին Էրդողանը չի, չկա այն Էրդողանը։ Օրինակ թուրքական լիդերներից միայն Քեմալներ, որ մինչև իր մահը մնաց Քեմալ եւ ընդունվեց թե թուրքերի կողմից եւ թե միջազգային հանրության կողմից, բայց այսօր արդեն Էրդողանը պարտություն կրած եւ
դիրքերը կորցրած քաղաքական գործիչ է, այն էլ ճակերտների մեջ։ Ես նրան արդեն բարձր մեկ անգամ եմ ասել, քաղաքական վերջին շանսը նոյեմբերի 1-ն է, դուք։ Վերջին շանսը նոյեմբերի 1-ն է։ Եվ նոյեմբերի այնքան էլ քիչ ժամանակ է մնացել, որ Էրդողանը այդ հնարավորություն չունի այնպեսի թափ հաղորդել իր քաղաքականությանը հաղթելու համար, որ ինքը դուրս գա դեպի։ Մի բան էլ քրդական հարցին առնչվող եւ վերադառնանք Ասադի մեկ այլ հայտարարության, Հայաստանում երկմտանք կա, ձեր նշած Քրդստանը, եթե ձևավորվում է այդպեսին, մեր մասով շահեկան է թե ոչ։ Գիտեք ինչ կա, շահեկան կլիներ, եթե մենք այս տարիները կորցրած չլինեինք եւ ինչ որ քրդերի հետ համագործակցելու կամուրջներ ստեղծած լինեինք եւ խիստ գաղտնի Չկան այդ կամուրջները։ Ինձ թվում է չկա, թույլ տվեք նադել, կարող է ես սխալվում եմ, կարող է կան մարդիկ, որոնք ավելի լավ են տեղյակ այդ բանին, բայց ինչքան որ ես գիտեմ, իմ այդ հանդիպումների, այդ նյութերի, արտասահման գնալուцով այդպիսի կամուրջներ չկա գցած։ Այդ դեպքում մենք կարողանայինք ինչ-որ ձևով համաձայնության գալ, որովհետև եթե քրդերը հաղթանակեն, ինչ է նշանակում։ Արևմտյան Հայաստանը որպես տարածք թուրքերի տիրապետությունից անցնում է քրդերի տարածք։ Ինչ պետք է անեն։ Քրդերը կամովին կտան դա, ես խիստ կասկածում եմ քրդերը միայն ուժի դեմ են նահանջում։ Իսկ այնպես խոսել, հատել լավ էր, գիտեք 15 թվին էս մի քուրդն էլ օգնեց հայերին, Ջահանգիրի բանյանն են, որին մենք իհարկե բարձր ենք գնահատում, որ նրանք օգնեցին ցեղասպան ժամանակ հայերի հետ են, բայց դա էպիզոդ է լոկ։ Խոսքը գնում է քրդական այնպիսի զանգվածների մասին, որոնք իրենց շեյխերը եւ ցեղապետերը ոչ մի թիզբան, ոչ միայն թուրքերին, այլև հայերին չեն ուզում նրանք զիջել։ Մենք սա պետք է ի նկատի ունենանք, գոնե հիմա մշակենք, թե ինչ ենք անելու մենք նրանց հետ։ Դա շատ դժվար խնդիր է։ Մանավանդ որ քաղբյուրոյի անդամը կար այդ կուսակցության ապոյականների էսպանը, որը գծված էր Կովկասում մի քանի տարի առաջ, նա գալիս էր շատ հաճախ մեր ինստիտուտը, այն ժամանակ ես տնօրեն էի։ Եվ երբ որ մենք ասում էինք Ինչպես եք դուք պատկերացնում, ասում եք գիտեք ինչ, Օջալանն ասել է, որ մենք եղբայրներ ենք, եղբայր ազգեր ենք, բերեք հələ մի հատ ազատենք այդ հողերը, հետո ելք կգտնենք։ Նրանք երբեք ինձ չասացին, թե կարող է այնպիսի պահ լինի, որ իրենք գոնե ասենք Արևմտյան Հայաստանի ինչ որ մի հատված զիջեն հայերին։ Սա մենք, բայց սա չի նշանակում, որ մենք պետք է ակնընտական ադան, մենք պետք է լեզու գտնենք։ Սա կարևոր է, պետք է մարդիկ լինեն, խելացի մարդիկ, որոնք կարող են դիվանագիտական լեզու գտնել։ Ինչպես դիվանագիտական լեզու գտնել, դա եք ուզում ասել։ Իհարկե, եւ ուրիշ լեզու չկա։ Հասկանալի։ Եվ վերջինը, ըստ իս ամենակարևորը, Ասադի հարցազրույցում շատ ընդգծված ցույց է տրվել Իրանի հետ համագործակցությունը եւ չի թաքցրել Սիրիայի նախագահը, որ Իրանը ռազմական աջակցություն է ցուցաբերել ժամանակին եւ այսօր էլ ցուցաբերում է։ Այդ ֆոնին դուք նշեցիք Ռուսաստանի ընդգծված ազդեցության, այսպես ասած, շրջանակը այսօրվա իրադարձություններին եւ դրան գումարած ես հավելում եմ Վաշինգտոնի մերժումը Ռուսաստանին ստեղծել կոալիցիոն ուժեր իսլամական պետության դեմ պայքարելու։ Հիմա ասեք, ինչ ակնարկ է դա եւ ինչ են ենթադրում դա։ Գիտեք ինչ ակնարկ։ Իրանա-սիրիական հարաբերությունները կարող են կարդացել, որ մոտ 40-50 տարվա պատմություն են բարեկամական հարաբերությունները։ Երբ որ Հաֆիզ Ասադը 1970 թվականին եկավ իշխանության գլուխ, իսկ հիմա նրա որդին է Բաշար Ասադն է շարքում։ Ինչու՞ն է կանում։ Նրանք համարում են ալավիներ։ Այսինքն ալիականներ։ Ալիականները վերջին հաշվով դա դրանք բաներն են, շիաների մի ենթախմբին են ենթարկվում։ Իսկ գիտեք, որ տիրապետող իսլամի տիրապետող տեսակը Իրանում դա շիական են։ Եվ հենց այդ ժամանակվանից Սիրիան ապավինել է, հենվում է Իրանի վրա մինչև այսօր։ Եվ ի պատիվ Իրանի, այսինքն ես նայում եմ բանի Ասադի տեսանկյունից, ի պատիվ Իրանի պետք է ասել, որ իրենք մշտապես օգնում են Սիրիային եւ միլիարդավոր դոլարներ են տվել, զենք են տվել, վարժեցնում են եւ այլն։ Հիմա
Խանգարի արդյոք դա սովետականն բնավ ոչ, ինձ թվում է որ այստեղ Իրանի այդ դիրքորոշումը, դրական դիրքորոշումը Բաշար Ասադի եւ Ռուսաստանի օգնությունն այդ Սիրիային դրանք փող լրացնող են եւ դրանք կարող են երկուսի դիրքերը ուժեղացնել եւ դա է անհանգստացնող Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Ամերիկայի Միացյալ Նահանգները չգիտեն թե Իրան ռուսական մերձեցման դեպքում Սիրիայի հողի վրա ինքը ինչ է անելու։ Ինքը չի անա, պատերազմել ես չեմ կարծում բանը։ Մեկ չմոռանաք, որ Վիետնամի սինդրոմը Ամերիկայում դեռ չի անցել եւ ոչ մի ամերիկացի չի ներում այն պրեզիդենտին, որը կփորձի կրկնել այն, ինչ որ Վիետնամում եղավ, երբ որ տասնյակ հազարավոր, եթե ոչ ամերիկացիներ զոհվեցին եւ ոչ ոք չգիտե ինչի համար։ Ինչի համար գա։ Խնդրեմ ասեք Այդ հարցին պետք է պատասխան տա Օբաման, եթե նանի, իսկ Օբաման շատ զգուշ է, ճիշտ է, Օբամայի ասեին շատ բացասական են խոսում, բացասական գնահատականներ են, բայց մի բան Օբաման հասկանում է, որ պատերազմի հետ գործ չպետք է ունենալ։ Նա ինքը ինչ որ հայտարարում է, ես կանեմ, ինչքան որ վերաբերում է ակտիվ ռազմական, նա երբեք չի անի, քանի Օբաման այնտեղ պրեզիդենտ է, Ամերիկայի Միացյալ Նահանգները ռազմական գործողություններ չեն դիմում, միայն ես չգիտեմ թե Պենտագոնում բանում ինչ ուժեր պետք է կան այնպես լինեն, որ իմպիչմենտի ենթարկելու վտանգ լինի, որ Օբաման կարողանա իր դիրքերը մի քիչ անհավանական սցենար է դա։ Եվ այստեղ էլ կանգ առնենք։ Շնորհակալություն մեկնաբանությունների համար, պարոն Օվանեսյան։ Դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը Գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անձամբ գիտության վաստակավոր գործիչ Նիկոլայ Օվանեսյան։ Հաջողություն։